Գլխավոր դատախազությունը երգիչ Անդրեի կնոջ Անի Օհանյանի գրառման դեպքը ուղարկել է Հայաստանի Հանրապետության ոստիկանություն ստուգումներ իրականացնելու համար։ Այս մասին Արմլուր.am-ին հայտնել են գլխավոր դատախազությունից։ Դեպքի առիթով դատախազությունում ուսումնասիրություն է սկսվել։ Նշենք, որ 2024 թվականի տարեվերջին մամուլում հրապարակումներ եղան, որ երգիչն ու կինը երգչուհի Անի Օհանյանը բաժանվել են։ Տևական լռությունից հետո Անի Օհանյանը գրառում էր կատարել ինստագրամյան հարթակում, որում թեև Անդրեի անունը չի նշել, բայց գրառման բովանդակությունից պարզ է դառնում, որ խոսում է հենց Անդրեի և իրենց հարաբերությունների մասին, իսկ այժմ ներկայացնում ենք Անիի գրառումը։ Իմ ճանապարհը լի էր վախերով ու պայքարով։ Ես սիրում էի այն մարդուն, ով հմայեց ինձ, բայց ջենթլմենի գեղեցիկ դիմակի հետևում սարսափելին էր թաքնված։ Սկզբում ամբողջ ժողովրդի աչքի առաջ ծնվեց հեքիաթը։ Դուք հավատացիք նրան այնպես, ինչպես ես։ Շուտով աշխարհը սկսեց փլուզվել։ Իմ ամեն օրը սկսում էր տագնապով ու անհանգստություններով։ Այսօր նա չար կլինի, թե բարի։ Նորից կվիրավորի, կհարվածի, թե կրկին սպառնալու է, որ կզրկի երեխայից։ Ես կարծում էի, որ կարող եմ փրկել ընտանիքը և փոխել նրան դեպի լավը, սակայն նրա ագրեսիան միայն աճում էր։ Նա չէր գիտակցում, թե որքան ցավ է պատճառում ինձ։ Ես զգում էի, որ հոգիս դանդաղորեն քանդվում է, բայց շարունակում էի հուսալ, որ նա կհասկանա և կփոխվի։ Ես հասկացա, որ սերը չպետք է տառապանք բերի։ Կներես բառը ելք չէ, դա անընդհատ կրկնվում էր։ Այսօր ես համարձակվում եմ խոսել։ Այս ամբողջ ընթացքում ես ստիպված էի ժպտալ տեսախցիկների և մարդկանց առջև, ցուցադրել երջանկություն, այն ժամանակ, երբ ոչ ոք չգիտեր, թե ինչ է կատարվում փակ դռների հետևում։ Այս գրառումը ոչ միայն աղաղակ հոգու է, դա կոչ է բոլոր կանանց, ովքեր տառապում են ինձ նման։ Աղջիկներ, կանայք, մայրեր, դուք արժանի եք սիրո, որը բերում է լույս ու ոչ թե խավար, ինստագրամյան իր էջում գրել էր Անի Օհանյանը։ Հավելենք նաև, որ այս ամենը թերևս սկսվեց օրեր առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեղի ունեցած Armenian Music Video Awards մրցանակաբաշխությունից, որին Անդրեն ներկայացել էր միայնակ, առանց Անիի ուղեկցության։ Հարկ է նշել, որ մինչ այդ հանրային և ոչ այդքան բոլոր միջոցառումների ժամանակ Անին ամուսնու կողքին էր լինում։ Սա էլ բավական չէ։ Անին նաև սոցիալական էջերից հեռացրել է Անդրեի հետ ունեցած բոլոր լուսանկարները և զույգը դադարել է հետևել իրար ինստագրամյան հարթակում։ Այս ամենը թույլ է տալիս ենթադրել, որ զույգը խնդիրներ ունի և հնարավոր է, որ բաժանման որոշում է կայացրել։ Նշենք նաև, որ Անդրեն պահպանել է Անիի հետ բոլոր լուսանկարները, իսկ վերջին համատեղ լուսանկարը երգիչը տեղադրել էր նախորդ ամսվա սկզբին, որտեղ նրանք երջանիկ տեսք ունեին։ Star News-ը հույս ունի, որ խնդիրները արագ կհարթվեն և մեր հաջորդ նյութը զույգի բաժանման մասին հերքող կլինի։ Դե իսկ մենք հավելենք նաև, որ Անին և Անդրեն ունեն դուստր, ով արդեն 1 տարեկան է։ Հավելենք նաև, որ Անդրեն ու Անին այս տարիների ընթացքում բավականին երկար ու բուռն քննարկվեցին։ Անդրեի անձնական կյանքը միշտ հանրության ուշադրության կենտրոնում է, սկսած այն օրից, երբ Անդրեն Տաթևի վանքում ամուսնության առաջարկություն արեց սիրելիին՝ երգչուհի Անի Օհանյանին։ Հավելենք նաև, որ Անին հեռուստադիտողին ու հանրությանը հայտնի է «Շանթ» հեռուստաընկերության X Factor հաղորդման շրջանակներից։ Անին շատ լավ ձայնային տվյալներ ունի, սակայն այժմ կարծես թե նոր երգեր չի պատրաստվում թողարկել։ Նա իրեն ամբողջապես նվիրել է ընտանիքին և Անդրեի հետ համատեղ մեծացնում են իրենց առաջնեկին։ Անդրեի անձնական կյանքն ու գործունեությունը վերջին տարիներին ակտիվորեն քննարկվում է։ Տարեսկզբին Անդրեն հայտնեց, որ շատ շուտով հայր է դառնալու։ Դրանից հետո միայն Անին ևս ՀՂԻ կարգավիճակով լուսանկարներ տեղադրեց ինստագրամյան իր էջում։ Դե իսկ շատ չանցած Star News-ը բացառիկ նորությամբ էր հանդես եկել հայտնելով, որ զույգը դուստր է ունեցել, սակայն դեռ չի հանրայնացնում այդ բարի լուրը։ Մենք այդպես էլ չիմացանք, թե ինչու երգիչը թաքցրեց իրականությունն ու երեխայի ծննդի ամսաթիվը, սակայն մի բան պարզ է՝ Անդրեն և Անին արդեն մի քանի ամիս է ինչ վայելում են ծնող լինելու բերկրանքը։ Նշենք, որ զույգը ծանոթացել է հեռուստատեսային նախագծերից մեկում, որտեղ Անդրեն ժյուրիի կազմում էր, իսկ Անին մասնակցում էր մրցույթին։ Ինչպես արդեն նշեցինք, Անդրեն ու Անին բնակվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում և հենց էնտեղ
Երբ տեղի են ունենում հայանպաստ միջոցառումներ, Անդրեն գնում է ու կենդանի կատարումով ուրախացնում հավաքված հայերին։ Star News-ը ձեզ է ներկայացնում նաև այդ տեսանյութերից մեկը։ Երբևիցե չեմ հիշում ժամանակ, որ այսքան պառակտված ենք եղել Սփյուռքով, Հայաստանով եւ Արցախով։ Ես հույսով եմ, որ վերջապես եկել է այն պահը, որ մենք իսկապես պետք է կանգնենք, Աստծո կանչով պետք է կանգնենք եւ վերացնենք այս ամեն ինչը, այս զազրախոսությունները, բամբասանքները, այս ամեն ինչը։ Ես հասկանում եմ, որ շատերի համար այդ սուտ բամբասանքները հաճելի է լսել, բայց հոգեվոր մարդկանց համար հաճո չէ այդ ամեն ինչը։ Մենք պատմությունը մեր երկրին, մեր սուրբ արյան մենք սերտեցինք, դու բերդ ես անարի բարձր բազարվեղանում, մասունք աստվածային, քեզնով ենք հավերժանում, դու մեր լույս հայրենիք երկիր հայրենյակ Նշենք նաև, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կայացավ երգչուհի Սիրուշոյի համերգը, որի ժամանակ Անդրեն նույնպես կենդանի կատարմամբ հանդես եկավ։ Ձեզ ենք ներկայացնում այդ հոլովակը նույնպես։ Ես աշխատեմ բևում։ Ինչ ես ուզում այդտեղ երկեք։ Պահել Վերցրեցի բերելանից։ Ինչ կարեց։ Ուզում էր ականջողի հետ սայել նվիրել։ Իսկ աղա գաս ես տանը։ Թե ուզում ես էլ։ Ծափարություններով։ Ինչ երկեք։ Արցախի օրով է։ Որով իրիք նագատ լուսայեկա, նանը սիրան լուսայեկա, սորմին կորև վեր վարանեք, գիդա սրտես լուսայեկա, Բայց ես խոսքերը չգիտեմ, կհիշում թե չէ։ Ով սիրո, սիրո